կրիպտոն եւ բանկային համակարգ իրանք էապես տարբերվում են։ Ինչ վերաբերում է խաղի կանոններին, կրիպտոյով զբաղվելու համար մենք բանկերի համար եւս ասել ենք, որ իրանք պետք է առանձին լիցենզիա ստանան։ Այսինքն բանկային համակարգի կամ բանկի ունիվերսալ լիցենզիա ունենալը չի նշանակում, որ բանկը առանց մեզ հետ նոր հարաբերություններ ձևավորելու կկարողանա զբաղվել նաեւ կրիպտոյով, այդտեղ այսինքն մրցակցության խնդիր այդ առումով չկա։ Ինչ վերաբերում է 300,000 դրամին, այդտեղ ես ավելի շատ կշեշտադրեի ոչ թե 300,000 դրամի արկայությունը, այլ այն ֆենոմենը, որ մենք կրիպտոյով աշխատող գործընկերներին ասելու ենք կամ ասել ենք մեր նախաձեռնությամբ, որ նույնականացումը շատ խիստ պիտի լինի։ Այսինքն իրանք պիտի հիմա արդեն մեծ ուշադրություն դարձնեն այն փաստի վրա, թե ովքեր են իրանց հաճախորդները։ Այդ բնականաբար բաց թափանցիկ խաղացողների համար կստեղծի հնարավորություն հետագայում նաև համագործակցել բանկերի հետ եւ այլ գործընկերների հետ, բայց չեմ բացառում, որ կարող են լինել դեպքեր, որ օրինակ կանխիկով մարդ, որ գալիս էր մտնում էր change առանց որևէ իդենտիֆիկացիայի ու ստանում էր կրիպտո, հիմա ունենա որոշակի բարդություններ, եթե չկարողանա բացահայտի իր եկամտի աղբյուրը կամ հնարավոր միջոցների աղբյուրը։ Կարելի է հարցի շարունակություն որպես պարոն Գալստյան, չի կարծում, որ 300,000-ի շեմը գուցե պետք է փոխել անկանխիկի մասով կամ տեսեք, այդ շեմը սահմանելուց հետո օրինակ անշարժ գույքի շուկայում մենք գնային ամբողջությամբ խեղում ենք տեսնում։ Համատարած մարդիկ իրար տներ են նվեր տալիս, որ մենք բոլորս գիտենք, որ դա նվեր չի։ Կամ գործարքի մի մասը ձևակերպում են գումարը նվազ ու մնացածը կանխիկով անում են։ Դուք էլ գիտեք, ուզում եմ ասեմ, ինչ փոխվեց դրանից։ Հա, մենք գիտեք ինչ է, այդ 300,000-ը մենք հիմա այս փուլում դուք գիտեք, որ ինքը անկանխիկ ընդհանրապես պետք է չլիներ։ Հա, այսինքն օրենքը ընդունվել էր, մեր գործընկերների կողմից պարլամենտ տարած օրենքը ընդունվել էր առանց որևէ կանխիկի հնարավորության։ Մենք այս անցումային փուլում որոշեցինք այդ անկանխիկի շեմը գոնե դնենք ինչ որ խելամիտ թիվ, որտեվ միջին վիճակագրական հայի համար, որը որ անում է ինչ որ գործառնություններ, այդ խելամիտ շեմա է ընդհանրում։ Կարող է սխալվում եմ, չեմ կարող ասել, բայց միևնույն ժամանակ այս չափով աճող տնտեսության համար այսքան տարիների ընթացքում 300,000-ի շեմը պետքա բարձրացվի։ Միգուցե դուք ճիշտ եք, չեմ կարող ասել, միգուցե ճիշտ եք, բայց մենք մտածում ենք, որ կդիտարկենք, բայց ես ուզում եմ ոչ թե գումարի վրա մենք շեշտադրում անենք, այլ այն գործառույթի, որը մեր կրիպտոյով զբաղվող գործընկերները պիտի իրականացնեն այդ նույնականացումն է։ Այդ ամենակարևոր գործառույթն է, այսինքն մենք պիտի ունենանք ինֆորմացիա հավաստի, ով է իրականացրել այդ գործառնությունը, որտեղից այդ միջոցները ու ինչ նպատակով։